Բարձր ցարգելի հայրենակիցներ, եթերում նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել է միջազգայնագետ քաղաքական վերլուծաբան Դավիթ Կարապետյանին։ Բարձր պարոն Կարապետյան, շնորհակալ եմ, որ նոյան տապանի տաղավարում եք։ Ես եմ շնորհակալ։ Այսօր մեր առաջին հանդիպումն է, դուք մեր տաղավարում առաջին անգամ եք, եւ փորձենք անդրադառնալ ներքաղաքական կյանքում ինչ է տեղի ունենում, քանի որ Տավուշը հանուն հայրենիքի շարժումն է այսօր հանրության կենտրոնում, եւ թե հասարակ ժողովուրդը, շարքային քաղաքացին, եւ թե քաղաքական վերլուծաբաներ ամեն դեպքում փորձում են հասկանալ այս շարժման ավարտը ինչպես է լինելու։ Մայիսի 26-ին խոստանում են մեզ որոշակի փակագծեր բացել եւ մարդիկ ստանան իրենց հարցերի պատասխանը, բայց ամեն դեպքում որպես քաղաքական վերլուծաբան շարժմանը դուք ինչպես եք նայում։ Օրինակ վարչապետն ասում է, որ չակնկալիքների շարժում է սա եւ տանելու է չպետության, չանկախության, եւ այս շարժումը հիմնականում այն հոգեորականներն են առաջնորդում, ովքեր իրենց ոլորտում հաջողությունների չեն հասել։ Արուսյակ Ջուհակյանը շարժումը անվանում է ներերություն մտքիցս թափառախում, մի խոսքով պիտակավորումներ, որակավորումներ տրվում են, եւ ինչու իշխանական կողմը երբևիցե չի քննարկում, թե ինչու առաջացավ այս շարժումը, եւ արդյոք այս շարժման առաջացումը պետք է սթափեցներ նաեւ իրենց։ Նախ շնորհակալ եմ հրավերի եւ կարեւոր հարցադրման համար։ Մինչ այդ բոլոր ձեր հարցերին փորձեմ ես համառոտ պատասխանել, նախ պետք է սկզբնաղբյուրը հասկանանք շարժման։ Շարժման սկզբնաղբյուրը ես ուշ-ուշով հետևել եմ։ Դա այն process-ներ էր, որը տեղի ունեցավ Տավուշում եւ մասնավորապես Տավուշի 15-ից 20 կիլոմետր հատվածում սահմանագծային, որտեղ ինչպես բոլորս գիտենք, տեղի ունենում massamp սահմանազատում եւ սահմանագծում։ Համենայն դեպս պաշտոնապես այդպես է ձևակերպումը տալիս, ես այլ ձևակերպում կդամ, դրա մասին էլ կխոսենք, կարծում եմ, բայց որպես այդպեսին ցասում ասեմ, ընդվզում ասեմ, հա, համաժողովրդական, կարծես թե որպես օջախ այդտեղից առաջացավ։ Եվ ինչպես գիտենք, այո, սրբազաններ, Տավուշի թեմի առաջնորդը որպես առաջնորդ արդեն, որը նաև քաղաքական process փորձեց գեներացնել, սկզբում տեղանքում տեղաբնակների հետ համատեղ, եւ հետագայում, ինչպես տեսանք, ընթացքը բերեց, հասցրեց Երևան, հա։ Նախնական պահանջը գիտենք որն է եղել, եթե որպես այդպեսին ձևակերպենք, դա քաղաքական պահանջ, դա եղել է սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներին կասեցում, վերացում եւ այլն։ Հետագայում ճանապարհի ընթացքում, ինչպես հասկացանք, արդեն երբ որ ժամանում էին Երևան, արդեն խոսքեր գնում ուրեմն վարչապետի հրաժարական, կառավարության հրաժարական, եւ հետեւաբար դա նաեւ ընկալվում էր որպես հանրային պահանջ, որովհետեւ ելեմ կրկնում, մինչեւ այդ պահը ձևակերպումը հետեւյալն էր. կասեցնել սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքները, հա։ Երևանում ինչ ականատես եղանք։ Երևանում ես ելեմ կրկնում, ուշ-ուշով հետեւում եմ բոլոր process-ներին, ամեն բառ, ամեն ստորակետ, ամեն բութ։ Ես առաջի օրերին, երբ որ բավականին լուրջ դեպ հավաքներ տեղ ունեցավ Հանրապետության հրապարակում, ես նկատեցի, որ խոսույթի մեջ բացակայում էր քաղաքական կոմպոնենտը, այսինքն դերևս քաղաքական աստար չէր հաղորդվում, այսինքն տպավորություն էր, որ էմոցիոնալ ֆոնի վրա ժողովրդի ընդվզման եւ ցասման արդյունքում, եւ ինչու՞ չէ նաեւ այդ անձի եւ ընդհանուր առմամբ, հա, իրավիճակի հետ կապված ժողովուրդը դուրս էր եկել իր աշտար պահանջի համար, տվյալ դեպքում, այսինքն եղավ հանրային պահանջ, հանրային պահանջ ձևավորվեց, այո, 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 հանրային պահանջ ձևա, ու բավականին ես չեմ ուզում ոչ գերագնահատել, ոչ թերագնահատել, բայց որպես այդպեսին մարդը շատ էր, այսինքն դուք հավատում եք, որ սրբազանը հայտարարում էր, որ քաղաքական ոչ մի պահանջ չի չկա, եւ ես չէ, ես որպես քաղաքական վերլուծաբան ես մագերեսորեն չեմ նայում նման հարցերին, բնականաբար չէր կարող կուլմինացիան լինել զուտ համանազատման աշխատանքների ավարտի այսպես պահանջը եւ գայթ մենակ դալիներ, այո, առավել եւս, երբ որ արդեն ձևավորվել էր հանրային պահանջ ինքնաբերաբար, հա, ուստի իդեպ կուզենամ շատ կարևոր նյուանս, հա, արձանագրենք, որ ամբողջ process-ը ինքնին շատ նման էր որպես մեխանիզմ գործիքակազմ կիրառելիություն, շատ նման էր 18 թվականի հեղափոխության, հա, քայլելով գալ փողոցում խոսել, շփվել, երկել, ապրել, իհարկե չափավոր, որովհետև փորձում էր զսպվել, հա, այդ ինչ որ կերբարներ ստեղծելուց մանավանդ հենց սրբազանը դրա մասին խոսում էր, հա, որ տոտեմներ չպետք է ստեղծենք, հա, իդոլներ չպետք է ստեղծենք։
Այնուհանդերձ մենք առաջի երկու օրը տեսանք ոչ քաղաքական հայտարարություններ, ոչ քաղաքական դեմքեր, տեսանք լրագրողներ, տեսանք երկիչներ, ինչ որ հա ցասման խոսքեր, հա, եւ ես ակնկալում եմ մինչ առ այսօրի դեպ սպասում եմ, որ պետք է լինի քաղաքական հայտարարություններ եւ քաղաքական բովանդակություն, որբես այդպեսին ըստ վերջին ինֆորմացիայի տեղեկացված եմ, որ Սրբազանը պետք է հստակ ճանապարհային քարտեզ ու օրակարգ ներկայացնի ամսու 26-ին։ Ես ենթադրում եմ ինչպիսի օրակարգ կարող է լինել, նաև պետք է, այսպես ասած, ժամանակավոր կառավարություն ասեմ, ընդհանուր կառավարություն ասեմ, պետք է որոշեն նաև վարչապետ իրենց թեկնածուն, պետք է անունը հնչեցնեն, հետևաբար եթե դու արդեն հանրությանը ներկայացնում ես քո վարչապետի թեկնածուն, այսպես ասած կաբինետը պետք է ներկայացնես, պետք է ցույց տաս, որ քաղաքական միտք կրող անձինք են լինելու անմիջական շարժման առաջնորդները, այսինքն արդեն ժամանակն է բաց խոսելու, իհարկե, որովհետև դա կառաջացնի մեկ այլ պրոբլեմ, այ խոսույթի մեջ արդեն հանրային խոսույթի մեջ պատտվում է, չէ՞, որ օրեցօր նվազում են, հա, այդ օրակարգը, որը գեներացվում է այս հողի վրա առայժմ, սկսում են մարդիկ հիասթափվել, որովհետև չեն սպաս, չեն տեսնում այն, ինչի ակնկալիքով եկել են։ Եվ այստեղ այո, իրոք պահահասունացել է, որ այդ ծրագիրը, որ ինչպես իրենք ասում են, կա ծրագիրը, կա օրակարգը, տպավորությունը, որպես վերլուծաբան։ Ես երբեք չեմ ուզում թերագնահատել, գիտեք, եկեք ուղի խոսենք։ Թե իրենք էլ դեռ բաներ կա, որ բաներ կա, որ իմ մոտ, ես իմ աղբյուրներից, ես անմիջապես կապ ունեմ, ուղիղ կապ ունեմ իրանց հետ, ես շատ անկեղծ ես ասեմ, ես շատ հարցերի, իմ հարցերին, կոնկրետ հարցերին չեմ ստացել պատասխաններ, եւ դա տարակուսել է, շատ անկեղծ եմ ասում, բայց ես կարծում եմ, որ չի կարելի թերագնահատել Սրբազանին, որովհետեւ նա բավականին խելամիտ ու խոհեմ անձնավորություն է իր տեսակով, զգուշավոր, եւ ինքը շատ կարեւոր մի հատ մեսիջ է թողում, որ այո, պետք է համբերատար, որովհետեւ հասկանալի է, որ նման պրոցեսը չի կարող 1-2 օրվա ընթացք կրել, հա, դա բավականին խրթին լուրջ աշխատանք է, որը նա կատարում է, ու եւ հենց հասարակությանը փորձում է դա հաղորդել, որ եկեք չշտապենք, եկեք չփորձենք միանգամից ինչ որ, հա, այսպես պոզիտիվ կամ կուլմինացիա տեսենք, այո, այո, եւ այստեղ պետք է հասկանանք, թե նրա ծրագրերը որն է, ավելի որբիսի հիմա մենք միասին, հարգելի Մարի, չնստենք եւ չզբաղվենք վանգայություններով, կոնսպիրոլոգիական հաշվարկներով, պետք է սպասենք, որբիսի ավելի ռեալ հստակ ասենք, փաստը համենայն դեպս այն է, որ մինչ այդ պահը եղել է մեկ քաղաքական հայտարարություն, ես չգիտեմ նրան հուշել են, թե Սրբազանը անձամբ դա գիտեր որպես քաղաքական process, դա impeachment-ի մասին է խոսքը եղել, ես իմ բոլոր հանրային խոսույթում ասել եմ, իմ ելույթներում հրապարակավ ասել եմ, որ դերևս, երբ որ խոսք գնաց impeachment բառի հետ կապված, ես ասի, որ ես խիստ կասկածում եմ, որ այդ process-ը կգեներացվի եւ իր տրամաբանական ավարտին կլինի, որտեղ դերևս երկու շաբաթ առաջ պետք է արդեն այդ process-ը գեներացվեր, երկու ֆրակցիաները կարծես թե համաձայնության են եկել, նույնիսկ այսպես ասած վստահ ծրել էին Սրբազանին, որ կգնան այդ քայլին, բայց մենք ոչ դա տեսանք, ոչ էլ ես վստահ եմ, որ կտեսնենք մանդատների վայր դնել, այսինքն երկու քաղաքական կոմպոնենտ կա այդ process-ը գեներացնելու համար իրավական դաշտում, մենք ոչ տեսանք impeachment-ի process, ոչ տեսնելու ենք մանդատ, դա էլ ուրիշ մի խոսակցություն է, եթե կուզեք էլի չագերներ կբացենք, ամենայն դեպս որոշ մարտիկ, հենց հիմա էլ բացենք, ինչու մանդատները վայր չեն, իշխանությունը ասում է, ես շատ տհաճ բան պետք է ասեմ, ասեմ, շատ տհաճ բան պետք է ասեմ, որը որ այսպես իդեպ հանրությունը բավականին տեղեկացված է նման հայտարարության մասին, ոմն դաշնակ ասում է, դուք եթե փորձենք այսպես մի քիչ փողոցային, հա, ավելի հասարակ լեզվամթերքով ասեմ, ասում է, դե դուք հավաքվեք ժողովուրդը, այսպես տեսնենք ինչքան հավաքվեք, ինչ եք ընդունակ, բան մենք կտեսնենք ինչ կանենք, տպավորությունն է, որ դուք հլը հավաքվեք, մենք հետագայում մի բան կանենք, տպավ, այսինքն ոչ թե ես նախաձեռնեմ, արդյունքում վերականգնեմ ինչ որտեղ նաև իմ հանդեպ, հասկանալի է, չէ, վստահությունը եւ այլն, եւ դրա հիման վրա գոնե համաժողովրդական այդ ընկալումը ձեր հանդեպ որ կա, որպես նախկին ասեմ, չգիտեմ ինչպես, հազար ու մի ձևակերպում կա, գոնե թոտափվի, մարդիկ տեսնեն, որ դու գործնականում գնում եք, մանավանդ երբ որ տեսնում են, դուք ինքներդ չեք կարող գեներացնել, փաստացի այսօր մեր ընդդիմությունը ամուլ է, ու այս պարագայում ստացվում է նաև մեկ այլ ծայրահեղություն եմ ասելու, մեկ այլ չագերտավոր ողբերգություն է, հարգելի Տիգին Մարի, երբ որ այո, ֆիքսում ենք, այ ինչից ենք խոսում, որ հոգևորականը իր հոգևոր գործը թողած, այն որ ասում է բանու գործը թողած, եկել է փորձում է երկիր փրկել,
մի ծայրահեղությունը էլ դա է։ Թեգուզ եւ իրոք անկեղծ, իրոք շիտակ նպատակներով ա դա անում։ Այսինքն այնքան նախ այնքան ճունենք քաղաքական առաջնորդ, կերբար, լիդեր, որը վայելի համաժողովրդական, այսպես հարգանք եւ պատիվ, որը ունենա մաքուր հետագից, ինքնաբավ կայացած հեղինակություն լինի, քաղաքական process-ին մասնակից լինի, ճունենք, ընդդիմություն ճունենք։ Նորից եմ կրկնում, որ ստիպված թեմի առաջնորդը գա, փորձի երկրում հեղափոխություն անի, չգիտեմ, եւ այլն, իշխանափոխություն անի եւ այլն։ Դա մեկ այլ ծայրահեղություն է, հա։ Բայց այստեղ կարևոր նաև նյուանսել եմ ասում, նաև որպես քաղաքական գործիչ, այո, հասկանալի է, այստեղ ուրիշ ընկալում է, թե երբ որ նա նման լուրջ պարտավորություն կարող է ստանձնել, թե չէ, դա այլ հարցի մյուս կողմն է, որովհետև քննարկվում է նրա անձը որպես վարչապետի թեկնածու։ Ես խիստ վերապարումներ ունեմ եւ ես կարող եմ 3-4 իրավական կետ ասեմ, մենակ համանդրության հոդվածները կետերով, որով որ նա չի կարող կամ խնդիր է առհասարակ իր առաջադրումը։ Եվ այստեղ նաև խնդիր եմ տեսնում, որ նաև այս ամբողջ մեր խոսակցության համատեքստում, որ ես չեմ տեսել լուրջ քաղաքական կերպարներ, այ գոնե ինչ որ թե ասեցի, թվարկեցի, ինքնաբավ քաղաքական միտ գրող մաքուր, ուզում եք անունը դնենք, երրորդ ուժ, մարդիկ, որոնք որ առնչություն չունեն հների, նորերի հետ, բայց քաղաքական միտ գրող մաքուր ճակատով, մաքուր հետագծով մարդիկ են, որոնք ասելիք ու անելիք ունեն, այսինքն ընկալում ունեն հասարակության մեջ, թեկուզ եւ դերևս այդպես ճանաչված չեն։ Իսկ այդ ուժը կարող է հետավակվել սրբազանի շուրջը։ Իհարկե կարող են, ուղղակի ես կարծում եմ, որ բոլոր նման ադեկվատ ուժերը եւ մարդիկ փորձում են նախ հասկանալ նրա ծրագիրը, օրակարգը նոր, հա։ Իսկ քանի դեռ հասկանալի չէ, դրանով է պայմանավորված։ Իհարկե, իհարկե, դերևս։ Իսկ այն, որ քաղաքական կուսակցությունների հետ ուժերի հետ հանդիպում եղավ, արդյոք դրանով ես մասնակցել եմ որպես այդպեսին, որ հասկանամ ինչը, նորից եմ կրկնում, ես ոչ թե հիասթափված եմ, այլ ես հասկանում եմ, որ նա չի կարող շատ դեպքերում համընդհանուր ճագերտներ բացել, բայց ես նորից եմ կրկնում, ես չեմ տեսել կորզնականում քաղաքական քայլեր կոնկրետ ինչ պետքա արվի, օրինակ ես առ այսօր չգիտեմ եւ տեղեկացված չեմ, թե այ եթե մենք բացառում ենք իմպիչմենտի պարագան եւ մանդատ տնելու հանգամանքը, օրինակ սրբազանը ի՞նչ անել, ի՞նչ տարբերակ։ Օրինակ ես, հարգելի մարի, ես որպես քաղաքական մեկնաբան, վերլուծաբան, ես եւ իրավունքից հասկացող մարդ, ես գիտեմ օրինակ նման դեպքերում ինչ պետք է անեն։ Բայց նորից եմ կրկնում, ես ինքս վերապահումով եմ մոտենում, որովհետեւ ես նախ ուզում եմ լսել իրեն, նախ ուզում եմ հասկանամ նրա ծրագրերը, ուզում եմ հասկանամ ուր է տանելու, կուլմինացիան ինչպիսին է։ Ոչ, ոչ, եւ ես ինչ որ տեղ ըմբռնումով եմ մոտենում, որովհետև դա քաղաքական լուրջ process է հիմա գեներացվում։ Ես ինքս շատ հարցերին իհարկե թրուցիկ կպատասխանեի, ճագերտներ չէի բացի, մասամբ կպատասխանեի, ես ինչ որտեղ ըմբռնումով եմ մոտենում։ Այնպես ինչպես ըմբռնումով եմ մոտենում, նաև իրեն որպես նաև հասարակության անդամ, քաղաքացի, որը իրավունք կարող է որպես մտահոգ քաղաքացի, ով իզորու է, ով կարծում է, որ իզոր է քաղաքական process գեներացնել եւ տրամաբանական ավարտին հասնել, զբաղվել այս process-ով, որտեղ շատ է շահարկվում այդ պահը եգեգեցի եւ այլն։ Ես նաեւ մտավախություն ունեմ այլ, ելնելով պատմության մեր դառը փորձերից, հա, ես չեմ ուզում երկրորդ Խրիմյան հայրիկ, հա, որը որ քաղաքականությամբ է զբաղվում, Շեպորի պատմությունը գիտենք, հա, Շերեփի պատմությունը եւ այլն եւ այլն։ Այստեղ կա մտահոգություններ, որպես այդպեսին, որոնք պետք է փառատվեն։ Եվ ես կրկնում եմ, պետք է, ես ավելի շուտ իր տեխնազությունը չեմ դիդարկում, ճիշտ, ինչքան որ նա իր տեխնազույին առաջարկի ու առաջարկի այնպեսի անձի, անհատի անուն, որը որ համընդհանուր հարգանք եւ վստահություն վայելի։ Ես օրինակ գիտեմ նման տեխնազու, ովքեր կարող են լինել 2-3-ը, ես հիմա չեմ բարձրացնի ձեր թույլ տվությամբ, ես կթողեմ իմ մասով, կթողեմ, որպիսի ու կակնկալեմ, որ նա դա կանի։ Բայց ես էլ եմ ասում, նրա անձի հետ կապված կա խնդիր։ Եվ երկհակացության եւ այլն իրավական տեսանկյունից դա պրոբլեմատիկ է, եւ ես չեմ ուզում նաեւ Արմեն Սարգսյանի պատմության համադիր այդպես ինչ որ պատմություններ լինեն, որը թեկուզ հետագայում ինչ որ միջև այսպես մասկիրովկա ասած բան լինի։ Ես ուզում եմ, որ այսինքն նա պետք է մնա Տավուշից եկած կարքախոսի ներքո, պետք է հավատարի մնա հոգեվոր առաջնորդ, որպես այդպեսին շարժման հոգեվոր առաջնորդ։ Ինքը պարտավոր չի կրել քաղաքական միտ, նա հոգեվորական, ուրիշ բան, որ ինքը որպես այդպեսին զարգացած անձնավորություն է, նա քաղաքական process-ներից հասկանում է, վերջի վերջո։ Պետք է մնա որպես հոգեվոր առաջնորդ։ Ես այդպես եմ պատկերացնում, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, հետևաբար։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր
եւս մեկ կարևոր հանգամանք, հա, որը շատ դեպքերում շահարկվում է այն ժամանակահատվածում, ինչը որ նա այստեղ Երևանում process-ներ գեներացնում, փաստացի Տավուշում տեղի ունեցան այդ իրադարձությունները, փաստացի ինչքան է հարային բողոք եղավ եւ այլն, այդուհանդերձ իշխանությունները իրենց առաջ դրված եւ համատեղ Ադրբեջանի հետ համատեղ գործողությունները կատարեցին այսօր փաստացի տրամաբանական ավարտին են մոտեցել։ Մայիսի 15-ից մի փոքր շեղվեցին Կիրանցի հատվածում, Աջարկուտի Խաչմերուկի հատվածում, բայց փաստացի մենք ականատես եղանք, որ ամբողջ process-ը կարծես հարթ գնաց։ Այսինքն առաջի պահանջը որպես այդպեսին շարժման արդեն չեզոքացվել է, արի։ Փուլը, ինչպես ենք ասում։ Հիմա այստեղ ստացվում է, որ միակ պահանջը մնալու է իշխանությունների հերացումը։ Եվ այստեղ նաև մի կարևոր բան կուսեմ ձեզ ասել։ Ես չեմ կարծում, որ Բաքրաթ Սրբազանը թերահավատորեն եւ թերագնահատում է վարչապետ Փաշինյանին, որովհետեւ այսպես ասեմ, քաղաքական տեխնոլոգիաների կիրառման առումով նա փողոցում վարպետ է։ Եվ պետք է հասկանալ, որ վարչապետ Փաշինյանը նաև տեխնոլոգիաների, եթե ճիշտ օգտագործեն, մենք կարող ենք մանավանդ հիբրիդային պատերազմի ականատես ենք տեղեկատվական եւ այլն։ Հիմա այս պարագայում ես կարծում եմ, որ վարչապետ Փաշինյանը, եթե իր մեջ այսպես ամփոփված ասեմ, ինքը կարծում եմ մտահոգ է, վախեցած է ինչ որտեղ, չագերտավոր, բայց սարսափի մեջ չի, մանավանդ որ այստեղ կուզենամ հատուկ նշել, որ նրա հանդեպ դերևս մնալու հետ կապված կա միջազգային կոնսենսուս, դերևս մնալու։ Իսկ դա մեծ առավելություն է նրա համար։ Ուրիշ բան, որ հիմա նա պետք է այնպես անի, որպիսի ոչ մենք մարտի 1-ի ականատես դառնանք երկրորդ մարտի 1, հա, ոչ, չնայած այս վերջի իր հայտարարության մեջ ես արդեն նկատեցի որոշակի լարվածություն, որը կարող է առաջացնի սադրանք փողոցում։ Այսքանը նկատուն եք երեկվա հարցու պատասխանը ազգային ժողովում եւ իրենք ակնհայտ անընդհատ խոսում են եւ այստեղ արդեն իրենք անվանական հենց Սրբազանի հետ կապված եւ թույլ էր տալիս նույնիսկ հարցերը ուղղելու ժամանակ արդեն որակումներ տալ, այո, իդեպ ոչ հարիր վարչապետին։ Սադրանքից խուսափելու համար միայն իշխանական կողմը պետք է զգուշավոր լինի, թե կարող է նաև Բաքրաթ Սրբազանը եւ կա, եթե դուք վերլուծում եք եւ խորքային եք նայում ամեն ինչին, պետք է հասկանաք, որ եթե հանկարծ լինի սադրանք, պատասխանատվությունը վրա է ընկնելու այդ դեպքում իշխանական թևի, թե տեսեք, լավ հարց եք տալիս, լավ հարցը նրա հետ կապված, որ իշխանությունները բնականաբար ունենալով մեծ ռեսուրսներ կարող են հարային մեծ անցալում ստեղծել, որ սադրանքները տեղի ունեցել փողոցում տվյալ դեպքում Սրբազանի աջակիցների կողմից։ Իսկ քանի որ Սրբազանի աջակիցները չունեն սեպական հեռուստառադիոանգերությունները եւ այլն եւ այլն, այս դեպքում դժվար է համենայն դեպս հանրային լայն անցալման մեջ տեղավորել են գաղապարը, որ նրանք չեն սադրողը, այլ հա, այլ ընդամենը ինչ որ դիմադրել են եւ այլն։ Ես այստեղ կուզենամ, գիտեք, ասել հետեւյալը։ Ես չեմ կարծում, որ Փաշինյանը կգնա այդ սուր քայլերին, որ մարտի 1-ի երկրորդ տարբերակը տեղի ունենա, որովհետև դա կարծում եմ, որ արդեն իր համար կուլմինացիա կլինի։ Համենայն դեպս ներքաղաքական process-ի մեջ նման կիքս, եթե նա տա, արդեն դա կարող է նրա համար լինի ճակատագրական, քաղաքական, համենայն դեպս քաղաքական տեսանկյունից։ Բայց եթե նա հաջողի, իսկ Բաքրաթ Սրբազանը չհաջողի, կներեք այսպիսի արդայությանս համար, եւ եթե մսխվի կամ մարվի այս շարժումը, թույլ տվեք նման արդայություն ինձ անել, Նիկոլ Փաշինյանը հետ այսու կդառնա ցար բոկ, ու ոչ թե մինչեւ 26 թիվը, այլ շատ ավելի հեռու։ Այսինքն 26 թվականի արդեն ընտրությունների մասին արդեն խոսելը, ես չեմ կարծում, որ այդ, տեսեք, մենք ֆիքսեցինք մի բան, որ հարային դաշտում չկան այնպիսի քաղաքական ուժեր կամ լիդերներ, որոնք, օրինակ, 18 թվականից առ այսօր մենք նման հարահավաքներ մեծականակ չենք տեսել։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ քաղաքական կերպար կա, որ կարող է այսօր Սերժ Սարգսյանն էլ է, չէ՞, ասում նախկինների վերադարձից վախենում են, թո գնան խաչակ կնքվեն, մենք վերադառնանք։ Մեկ ուրիշ խնդիրը նաև նախկինների վերադարձը կամ վերարտադրությունը, հարգելի Մարի, ինչի՞։ Մարդկանց ստվար զանգված վախենում է, սարսափում է։
իրոք ես ձեզ վստահեցնում եմ, կամ ֆոբիաներ հների վերադարձով, կամ հների վերադարձով, կամ մենակ են հանգամանքը, որ տեսեք ասոցացնում են նրան հների հետ, արդեն իսկ լուրջ խնդիր է։ Հլա մի կողմ ենք դնում այդ 5-րդ շարասյուն, 10-րդ շարասյուն, ռուսի ագենտ, չգիտեմ սրանը ագենտ։ Դրանք դեռևս հերկելի են, հերկվում են շատ դեպքերում, բայց այստեղ խնդիրը շատ ավելի շուտ։ Հների վերադարձն բան, ես ձեզ վստահեցնում եմ, եթե օրինակ հանրության միստվար զանգված դուրս կգա փողոց, եթե ռեալ իմանա կամ վստահ լինի, որ Բաքրաց Սրբազանի հետ կամ ագամա եկուց միսօր չեն գալու հները, որովհետև այսօր ես չգիտեմ կամա է թե ագամա, ամենայն դեպս օրինակ Աննա Սուրբ Աննա եկեղեցու մոտ, երբ որ ես տեսնում եմ ովքեր են հավաքվում, ընդհանրապես ովքեր են նրա շուրջ հավաքվում, իհարկե նա չեմ կարծում կարող է կամ իրեն թույլ տա, ասի դուք էստեղ մի կանգնեք, որտեվ սխալ են գալում կլինի եւ այլն։ Բայց կարող է չէ հայտարարել, որ այս տարածքում գտնվող ոմանք չեն լինի։ Ինքը կարող է ասի, դա չի ասում, ես չգիտեմ նրա նարատիվները ուր է տանում քաղաքական։ Դրա համար եմ ասում, ժողովուրդը երբ որ տեսնում է նման անհատներին այդտեղ նույն իրենց կողքին կանգնած, հաջորդ հանդիպումներին չի գալիս կամ այդ մտավախությունը ունի, որովհետև նորից եմ կրկնում, մարդիկ խուսափում են հների վերադարձից եւ դա արդար պահանջ է, որ հանգարց հների վերադարձ չլինի։ Մարդիկ չեն ուզում այն տեսածը կրկին տեսնեն կամ տրվել է շանս ժամանակին նույն այդ իշխանություններին եւ բավականին երկար ժամանակաթվացով, հետեւաբար նրանք ունեն ժամանակ իրենց արտարացնեն եւ այլն եւ այլն։ Մենք սպասենք իրադարձությունների զարգացմանը, բավականին շատ բուրըն ժամանակահատված են ապրում եւ ընդ որում նախկիններն էլ են հարցազրույցների մասնակցում, որոշակի հայտարարություններով հանդես են գալիս։ Պարզապես այստեղ հայ առաքելական եկեղեցու դերի նշանակության մասին մեր ժողովրդի պատկերացումները պետք է կարողանանք պահպանել այնպես, որ որտեւ ց առաջին պատմական մեջ առաջին դեպքը չի, եւ մենք հայտնվում ենք այս իրավիճակում եւ պետք է երեք ես Հակոբ Սանասարյանի հետ էի հաղորդում վարում եւ Հակոբ Սանասարյանը հետեւյալ միտքը արտահայտեց, որ այս շարժումը ցույց տվեց, որ առաջինը ժողովուրդն է եւ նոր հետո հավատքը։ Գուցե հենց պետք է կարողանալ այս միասնությունը եւ պահպանել։ Տիկին Մարի, ես էսպես կարծանագրեմ, մենք բոլորս գիտենք եկեղեցու դերն ու նշանակությունը յուրաքանչյուր հայի, հա, կյանքում, թե հոգեվոր, թե ֆիզիկապես։ Այստեղ պետք է հասկանանք նախ, այս շարժման բովանդակությունը ինչքանով է առնչվում հայ առաքելական եկեղեցու հետ։ Նախ եկեք հստակեցնենք սահմաններ։ Ըստ մեր ունեցած հավաստի տեղեկատվության, մենք գիտենք, որ վեհապարը օրնել է, որպես այդպես։ Բայց Բաքրաց Սրբազանը հայտարարել է, որ ինքը երկորում է հաշվետու ելնում իր առաքելական։ Այո, նաև ասում է իմ հոգևոր հայրը ինչպես ասի, այսինքն մայրաթորից գալիս են հրահանգներ, կամ եթե ոչ հրահանգներ, խորտատվություններ, քննարկումներ եւ այլն։ Այս պարագայում ընդունում ենք, որ գիտեք, այստեղ շատ նուրբ պա կա, որ ես կուզենամ առանձնացնեմ։ Ուրիշ բան է, երբ որ վեհապարն է դա ասում, ուրիշ բան է, որ վեհապարը որպես անձ անհատ է ասում եւ որպես ամբողջ առաքելական եկեղեցու անունից։ Ինչի՞, որովհետեւ մենք ընդունում ենք նաեւ մեկ փաստ, որ ոչ բոլոր թեմերն են կոմ դրան։ Ոչ բոլոր թեմերն են։ Մենք այսօր գիտենք, որ Շիրակի թեմի առաջնորդն է համաձայն այս ամբողջ գործընթացի հետ եւ անմիջական մասնակից եւ Տավուշն է։ Նկատել ենք, որ Լոռու թեմի առաջնորդը, այսպես Գիրանցի այնտեղ, որ երբ որ այնտեղ է դերևս գեներացվում process-ները, այնտեղ ուղղակի որպես ի աջակցություն, բայց որպես այդպեսին քաղաքական process-ի մասնակից միայն Շիրակի թեմն է։ Հետևաբար, այստեղ կարելի է որակավորում տալ, որ դա ամբողջ հայ առաքելական եկեղեցու անունից է։ Նախ այդտեղ այդ նրբությունը պետք է, բայց այն հանգամանքը, որ ցանկացած իրավական, քաղաքական ամեն առումով, եթե դիտարկում ենք, կա հստակ մի դիրքորոշում։ Եկեղեցին չի զբաղվում քաղաքականությամբ եւ չի մասնակցում քաղաքական process-ներին, դա փաստ է։ Ուրիշ բան, երբ որ պատմությունը մեզ ցույց է տալիս, որ բոլոր ժամանակատնածերում ընդհանուր մինչև պետության բացակայման ժամանակ եղեցին զբաղվել է pedagogical-ն, pedagogical-ն պահպանման գործառույթներով։ Հիմա պետք է հասկանանք, մենք այդ էտապում ենք։ Համենայն դեպս ըստ այս ձևակերպումների մենք համարյա թե այդ էտապում ենք եւ եղեցին այդ կերպ այս դեմքով ներգրավում է այդ process-ին, փորձում օժանդակել օգնել։ Բայց այստեղ պետք է հասկանանք, արդյոք մենք, այսինքն, հասել ենք այն կուլմինացիոն կետի, որ պետությունը պետք է իր գոյության, չնայած վարչապետը նման խոսույթում ասում է, որ եթե այս վերջի տարիները մենք ձգենք կոբիդ ասած, հա, ուրեմն մենք դեռ մի տասնամյակներով կունենանք դեռ պետություն ու pedagogical-ություն։
Հետևաբար առիթել է տալիս, որ կոպիտ ասած զբաղվողը սկսի զբաղվել, որովհետև անձամբ երկրի ղեկավարը նման հայտարարությունները հայտնի հայտարարությունները գիտեք ինչի մասին եմ ասում։ Ու այս պարագայում իրենք իրենց վերապահում են այսպիսի իրենց մասնակցությունը։ Իրականչուրը ցանկալի էր զբաղվել իր գործը։ Բնականաբար, տեսեք, իմ մեր խոսակցության առաջի մասում ես ասացի, մի ուրիշ էլ ծայրահեղությունը, երբ որ եկեղեցականը պետք է գա, փորձի երգիր փրկել։ Եվ ընդ որում այդ հանդիպումները շատ հագեցած են լինում, խնդիրները բարձրացվում են։ Օրինակ, ընդհանրապես հայ եկեղեցու հանդեպ ընկալումը, ես կարծում եմ, յուրահատուկ հարգանք պետք է լինի։ Գուցե այդ հանդիպումները մշտապես պետք է լինեն անկախ այս քաղաքական գործընթացներից։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ եկեղեցին իր դերակատարությունը պետք է ունենա։ Անցած օրը մեկը ինձ հարցնում էր, ասում էր, դուք տեսել եք այդ եկեղեցական շարժումը գոնե մոտենա փողոցներում կանգնած այդ աղանդավորները, որ գրքեր են վաճառում կամ կանգնած այդ ցուցանակները։ Ասեմ այն ինչքանով որ տեղեկացված են։ Եղել է, որ մոտեցել են։ Ես դեպքեր գիտեմ, որ տարբեր հոգևորականներ նման երիտասարդների մոտեցել են, ինչքանով իրենց լեզվի պաշարը հերիքացրել է, որտեղ շատ դեպքերում նրանք անգլախոս են, գերմանախոս են, կարողացել են ինչ-որ բան, բայց որպես այդպիսին ես գիտեմ, որ պետական միջամտություն կա առհասարակ։ Դուք գիտեք, հարցին եկեք նայեք մի հատ մյուսկո։ Հա, օրենքով չի կարելի, այսինքն տվյալ դեպքում հագարակը եկեղեցին թիրախավորում է ինքն իրեն, եթե հանգարց փորձի քաղաքացուն տվյալ դեպքում գուցե ինչ որ կրոնական այլ, հա, մշակույթի կամ ներգայացիչը ու մոտենա ինչ որ ասի, ինչ ես անում, ոնց ես անում, ինչ դա ավելի շատ պետական անելիքն է, պետության անելիքն է, որ ինքը պետք է թույլ տա, թե առհասարակ փողոցում նման մարտիկ նման ագիտացիաներով զբաղվեն, թե չէ կրոնական ագիտացիայի դեպ հոգևորսությունը շատ դեպքերում բան, այսինքն ես ինքս տեսել եմ նման դեպքեր, երբ որ եկեղեցականը մոտեցել է, փորձել է շատ կոռեկտ հասկանալ, լավ է, որովհետև այդ երիտասարդների շատերն էլ անգամ չգիտեն ինչի համար են, այսպես ինստրուկտաժի նման արված, բերվածա փողոց, նրանք շատերը չգիտեն էլ թե ինչի համար են, ուղղակի գումարի դիմաց կամ ինչ-որ համոզմունքների դիմաց այդ աշխատանքը կատարում, բայց ելի եմ կրկնում, դա պետության ֆունկցիան է, պետությունը պետք է զբաղվի նման մարդկանցով։ Հետևենք զարգացումներին, տեսնենք այս շարժման հետ կապված մեկ օր մնաց, կարծում եմ համբե բոլորիս համբերությունը կների եւ հուսանք, որ բախումներ չեն լինի, որտեւ այդ բախումների ժամանակ եկեք անկեղծանանք, որ դժվար կացության մեջ են հայտնվում նաեւ որոշ ոստիկաններ, ոստիկանական ուժեր եւ նաեւ հանրությունը։ Երբեմն սադրանքներ են լինում, երբեմն համբերության բաժակն է լցվում, ամեն դեպքում երկու կողմերի համար էլ կարծում եմ, որ տահաճայք միջադեպերը։ Մի ժողովուրդ ենք, մի բուր ժողովուրդ ենք, այն որ ասում է։ Ասում էր, ոստիկանությունը փորձում են բուտ գործիք դարձնել։ Ինչ որտեղ մասամբ այդպես է, մասամբ այդպես չէ, ու գիտենք այն հատկապես այն վորակումը, հա, որ տուն ենք պահում, նաև այդ հանգամանքն էլ գիտենք։ Կամ հրաման ենք կատարում, գիտեք, շատ տահաճ իրականում շատ տահաճ փաստի առաջ ենք կանգնել։ Եվ դրանից առիթավորվում է մեր հարևան թշնամին անկեղծ եւ կարողանում են, թեև ինչպես Ալեն Սիմոնյանն է ասում, այդ հայտարարությունները հիմնականում արվում են իրենց ներքին լսարանի համար, բայց եկեք խոստովանենք, որ ադրբեջանական լրատվամիջոցների հայտարարությունները կամ ինչ որ տպագրված հոդվածները այստեղ եւս բավականին շատ ընթերցում են եւ անմիջապես ոչ պաշտոնական, բայց արձագանքները ամեն օրվա ռեժիմով ուշ-ուշով հետևում են բոլոր պաշտոնական եւ ոչ պաշտոնական աղբյուրներին ադրբեջանական։ Այնտեղ այնպիսի հակահայկական հայտարարություններ են հնչում, այստեղ մի հատ ուրիշ պատկեր էլ ունենք այդ համատեքստում։ Այդ տեսեք, հիմա մենք առիթը տալիս։ Մենք նաեւ մենք ինքներս առիթ ենք տալիս։ Մենք մեր սպարտված լինելով, պարտված համարելով նաեւ ներքաղաքական նման ճակնաժամով մենք թույլ ենք տալիս ու լեզուները երկարացնում ենք, ծաղրում են մեզ, մեզ բացահայտ ծաղրում են, ու ես չեմ ուզում հիմա համադրեմ, թե մենք 30 տարի ինչով ենք զբաղված, բայց փաստացի հիմա այն որ ասում է իրանց հերթն է, իսկ մենք առիթ տվել ենք, ես ձեզ վստահեցնում եմ, շարժարիթներ հա տալիս ենք ամենօրյա գրաֆիկով, այսպես ասած, ու ես երբ որ հետևում եմ իրենց մամուլին եւ այլն, հա, եւ դրա հիման վրա փորձում եմ ինվերլյուցիոններն անել, ես հասկանում եմ նաեւ մի բան, ինչպես մեր արտգործնախարարը շեշտեց մի քանի անգամ, իդեպ չնայած ամենօր տարբեր ձևի, տարբեր տրամաչափի հայտարարություններով են հանդես գալիս, այսպես հստակ պատկեր չկա, որ ձեռք է բերվել այսպես մտնոլորտ, որի հիման վրա արդեն կարծես խաղաղության են գնում, ես ձեզ վստահեցնում եմ, խաղաղություն Ադրբեջանի հետ չի կարող լինել ամենայն դեպս այս ժամանակահատվածում, այլ չասեմ, որ դա սերունդներով դեռևս պետք է անցնի, որտեղ արյունը շատ թարմ է, հիշողությունը շատ թարմ է,
Եվ այստեղ որպես այդպեսին, եթե մենք դիտարկում ենք, որ ընդամենը մի հատ թղթի կտոր պետք է ստորագրենք, խաղաղության պայմանագիր անունը դնենք եւ դրանով հարցեր լուծվելու են, ես ասում եմ, որ այդ մարդիկ չարաչար սխալվում են եւ խիստ կհիասթափվեն, որովհետեւ մենք գիտենք նաեւ Ալիևյան ծավալապաշտական նկարտումները, մենք գիտենք իրենց առավելապաշտական նկարտումները, մենք գիտենք, որ Ալիևի հայտարարությունները ինչպես որպես անկեղծ թշնամի ինչ էր ասում, հա, Արևմտյան Հայա, Զանգեզուր, չգիտեմ ինչ, առհասարակ Ադրբեջան, այո, մարդը ուղիղ անկեղծ տեքստով մեզ ուղիղ ասում է, որ ձեր ՀՀ ներկայիս սուվերեն տարածքում առանց գրագոցի ես կարողացա վերստեմ ու այդպես շարունակվելու է, ես այստեղ ես եմ թելադրելու, բանակցություններում ես եմ ասելու ոնց, փաստաթղթերը ես եմ ներկայացնելու, ըստ որի գնալու են բոլոր գործընթացները։ Եվ իրենք են կարևոր այս տարածաշրջանում, եթե նույնիսկ Հայաստանի փորձը որոշները ինչ որ տեղաջակցել, պետք է իրենց այդ հաշվին։ Մարդիկ ասում են, որ այս պայից սկսած հեգեմոնիզմը իր ձեռքերում է տարածաշրջանում եւ նրանք են թելադրելու օրակարգ։ Եվ այստեղից հակապաստարներ, հակակոչեր, բաներ չէ, այլ լսում ենք, որ պետք է խելոք նստենք, սպասենք, փորձենք как бы ничего не вышло, այն որ ասում են։ Տեսեք, այդ իրենց ամիջապես արձագանքների հետ կապված անդրադառնանք Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատի նախագահը, երբ այստեղ էր Ալեն Սիմոնյանի հետ հանդիպանը կարևորել էր ռազմագերիների վերադարձման հարցը եւ նշել, որ Բաքուն պետք է շատ արագ այդ հարցին անդրադառնա եւ վերադարձնի ընդ որում տեղեկատվություն տա նաեւ անհետ կորածների մասին։ Եվ ինչ եղավ, Ադրբեջանի Միլի Մեջլիսը դատապարտեց այդ հայտարարությունները եւ պնդեց, որ այդ միջամտության փորձերը ընդամենը խաթարում են խաղաղության այդ գործընթացի հաջող ձեռք բերումներին։ Նրանք չեն խոսում կամայականորեն խղաթյուրել տարածաշրջանում տեղ ունեցող գործընթացները եւ նույնիսկ ինչ որ պահանջներ են ներկայացնում Ադրբեջանին։ Սա ինչ իման, սա հենց խոսում է նրա մասին, որ նրանք շատ հուշի-հուշով հետևում են այն զարգացումներին, որ տեղի ունենում մեր երկրում, ազգանգում են այն ամեն ինչի ինչ իրենց է վերաբերվում եւ ինչ են անում, ամեն ինչ շրջում են այնպես, որ միշտ Տիկին Մարի, տեսեք, այստեղ կարևոր նյուանս, ամբողջ աշխարհն է դա արձանագրում։ Դա այնպես չի, որ միայն Լյուքսեմբուրգի ղեկավար կազմը դա արձանագրում։ Բոլորն են։ Դա թարմ օրինակի վրա։ Իդեպ շատ մարդիկ ողջունում են, մի մասը ողջունում է առհասարակ այս process-ները, որ հայ-ադրբեջանական գործընթացում տեղի ունենում։ Որոշ pedagogan այրեր վերապահումով են մոտենում, հա։ Այստեղ եկեք կարևոր մի հանգամանք ես ձեզ նշեմ։ Այդուհանդերձ ես դա համարում եմ Ադրբեջանի համար դիվանագիտական փոքրիկ հաղթանակ։ Ոչ շատ մեծ հաղթանակ, բայց նաև հաղթանակ։ Հաղթանակը փոքր մեծ ամեն դեպքում ինքը հաղթանակ է։ Այն որ կարողացավ Հայաստանին բերել երկում դաշտ, միջնորդներից հանել, հա, ու այստեղ ճնշման գործիքներով, շանտաժի լեզվով, հա, զորբայությամբ այսօր կարողանում է Հայաստանից փոկել այն, ինչը հնարավոր է, որի որ ականատեսը եղանք։ Ու այսօր Ալևը փաստացի դրա մասին ասում է։ Իհարկե շատ սիրուն փաթետիկ եւ փաթետավորված ճիշտ ներկայացնում է, որ տեսեք, ինչքան արդյունավետ է հողի վրա երկու ստեյք միանգամից հարցերը լուծում ենք, հակառակը միջնորդները մեզ հանգարում են։ Պաշինյանը քարտեզը բերում անգային ժողովարանը։ Բոլորը սինխրոն աշխատում են, սինխրոն։ Դրա համար եմ ասում, հետո ինչ է տեղի ունենում։ Քարտեզներն են ձեզ ասած բերում, հայտարարություններն են հնչում, ինչքան։ Մի օր չտեսանք, որ Ալիևը քարտեզով գա, հայտարարություններ տարածի, ապացուցի, որ Ադրբեջանը այսքանն է, ապացուցի, որ այս հողը այստեղ ստացվում է, մենակ մենք ենք ապացուցում, որ տալուց ինչի ենք տալիս, իդեպ միակոմանի զիջումների տեսքով։ Այսինքն մենք այստեղ ոնց որ ստացվում է, արդարանում ենք մեր տվածի, մեր բանը, հա, այսպես բոլոր զիջումների համար։ Իհարկե ինչ որ միտեղ միադել հագասում ենք մենք մեզ։ Մենք մեզ ասելով, այսինքն իշխանությունը ասում են տալիս ենք, հա, պատերազմ, եթե չլինի պատերազմ, այսինքն այդ գոնե այդ մասով անկեղծ են ասում են, որ չտանք պատերազմ կլինի։ Սեպական ժողովրդին ահաբեկում են, տենց վարկաբեկում են, տենց այդտենց թիրախավորում են հենց սեպական ժողովրդին, որ ժողովրդը դուրս եկավ փողոց, ուրեմն բանա փորձում են նորից հետ բերեն եւ այլն, այսպես հա խոսույթը պատտվում, հա, եւ այստեղ կարևոր հանգամանք։ Այո, Ալևին հաջողվեց բերել երկում դաշտ, միջնորդներին հանել, այսօր նույնիսկ խոսում է ԵԱԿ Մինսկի համանախագահության չեղարկման։ Այո, այո, ես այդ մասով շատ բավականին մարակրկիտ վերլուծությամբ եմ հանդես եկել։ Մենք դրա համար հասել ենք այդ օրին արդեն, որտեղ միակ օրինական մանդատակիր կառույցը փորձում են չեղարկել։ Դուք պատկերացնում եք, չէ՞, դրա բոլոր պատճառները հատկապես Լեռնային Ղարաբաղի հարցը։ Դե Արցախի թեման փակված է այդ։ Դե ինքը փակել է այդ թեման։ Դե պատկերացրեք ինչքան բարդ է լինելու մեզ համար։ Նորից մանավանդ այ տեսեք, կարող է դուք ինձ հարցը։ Թեման փակելով Ֆիզուլի, Շուշի այդտեղ են գնում մեր
գործընկերները եւ հայտարարություններով են հանդես գալիս, ընդ որում նաեւ ներդրումներ են իրականացնում այդ տարածքներում։ Մենք տեսանք Լուկաշենկոյի այցը, հայտարարությունները։ Այո։ Ադրբեջանը ժամանել նաեւ Տաջիկստանի նախագահը, ճիշտ է, որ միջինասիական, այո, բոլոր երկրների, Ղազախստանը այնտեղ եղավ։ Իդե բոլորը պատրաստակամություն են հայտնել ցարգեցնել Ղարաբաղը, բոլորը փորձում են այդ ներդրումներ անեն, այո։ Ընդ որում Ղազախստանի պետ բյուջեի միջոցներով Անձապ Տոկաևի նախաձեռությամբ այնտեղ մանկական ստեղծագործական կենտրոն բացվեց։ Ես էլ եմ ասում, ես ուշուշով հետևում եմ, ես կարող եմ ձեզ ցուցակ ներկայացնել, թե այնտեղ ինչ աշխատանքներ են կարող, այնտեղ քաղաքներ են կառուցվում, այնտեղ ֆերմաներ են, այ Լուկաշենկոն ասում է, չէ, ագրարային քաղաքներ, ֆերմերային մեծ քաղաքներ պետք է բելարուսական ոչով նույնիսկ պատրաստակամություն հայտնեց, հա։ Այո, միջին ասիական թուրքական բոլոր պետությունների ղեկավարները պատրաստակամություն են հայտնել այդտեղ ցանկացած տեսակի աշխատանքներ։ Ի դեպ Եվրոմիությունը վերջերս նաև ֆինանսական աջակցություն տրամադրեց որպես այդպիսին ականազերծման աշխատանքների համար, հա։ Այստեղ պետք է նաև հասկանանք, որ Եվրոպայի համար Ալիևը մնում է հավատարիմ դաշնագից եւ բարեկամ երկիր, պարտնյոր լավագույն նավթագազային գործարքներում, Ուրսուլա ֆոն դեր Մայերը հիշում եք ինչ խոսքերով էր արտահայտվում, եւ այստեղ պետք է հասկանանք ուղղակի, որ մենք նեղաց կոդի քինապայի դիրքերից չպետք է նայենք, սա քաղաքականություն է։ Քաղաքականության մեջ նման անցալումները տեղ չունեն։ Ուղղակի պետք է հասկանանք, ինչպես դիրքավորվենք, ինչ պետք է անենք, մեր անելիքն է այստեղ պետք հասկանալ։ Ուղղակի այստեղ մենք նկատում ենք, որ այն որ ապալ թապալ, այն որ ասում է ապր ծպր, մենք տանում ենք ինչ որ աշխատանքներ, անունը դնում ենք սահմանազատում, սահմանագծում, բայց իրականում դուք ինքներդ գիտեք, դա բավականին լուրջ խրթին աշխատանք է, որը տասնյակ տարիներ է պահանջվելու, եւ այստեղ շատ տարակուսելի էր, որ ես բազմից եմ ասել, որ այդ պրոցեսը գեներացվեց եւ արվեց ընդամենը մի հատվածում, այլ ոչ հայ-ադրբեջանական նոր բնագծերի եզրագծերով, հա։ Դերևս այ տեսեք, մինչև այս մի պահը արվեց 1969 թվականի քարտեզով, հիմա այսօր արդեն նոր քարտեզա ձեռքեր են գնել 75-76 թվի։ Վաղը չգիտես որ, ու այստեղ գալիս եմ իմ համոզման, երբ որ Ալիևը այստեղից մի 2-3 ամիս առաջ ասեց հետեւյալը, ասեց որ հատվածում որ քարտեզով ուզեմ, այդպես էլ կլինի, այսինքն որը իրեն նպատակարմար է ձեռնտու է դայալին։ Ու այսօր ազգային ժողովում մենք տեսնում ենք նոր քարտեզ։ Վաղը կլինի Գենշտաբի տրամադրված այլ քարտեզ ինչ որ տեղանքի։ Այնպես որ այս ընդվզումը ցես ժամանակին է տեղին է, միայն թե կարքախոսը պետք է կարողանա միջաբերել։ Այստեղ նաև խնդիր է, թե ենթադրենք հեղափոխություն, եղավ իշխանափոխություն, եղավ։ Ինչ են անելու, ովքեր են այն տղաները, որ կարող են կասեցնել այս պրոցեսը, ովքեր են կարողանալու Ալիևին, հա, քիտը գետին կպցնել ու ասել, որ հավասար է հավասար դիրքերից ու հասկացանք, մեկ անգամ դուք եք պարտվել, հիմա մենք ենք պարտվել։ Հաշիվը հավասար է, ու այստեղ դերևս խնդիր կա։ Ու եկեք, այսպես այդ հաղթողի դիրքերից չփորձեք մեր հետ այդ լեզվով խոսել։ Ուղղակի մենք տեսնում ենք, որ տվյալ դեպքում գործող իշխանությունները այ մեկ անգամ էլ կրկնեմ, ասում եք, как бы ничего не вышло, հանգարս մի բան չասենք, մի պրոբլեմ չառաջանա։ Խելոք մնա, այ ոնց որ Տավուշի մարզբետներ գնում, ասում էր, այ տեսակ դուք սենց խոսեցիք, Ալիևը ասեց, նո, այս քարտեզով սենց անցնելու ճանապարհ, հասկանում եք։ Ճղճիմա խոսույտը շատ թույլ է, բան չկա, ատամ չկա եւ մտավախությունը, տպավորությունը ստեղծվում, որ ընդհանեն աթորը պահելու համար փորձում են ձգձգեն, փորձում են այսպես անունը դնելով խաղաղության օրակարգ, էլ խաղաղության խաչմերուկ, չգիտեմ, տարբեր ինչ-որ ձևակերպումներ են տալիս։ Փաշինյանն ասում է, որ սահմանազատումը պետք է դառնա այն գործիքներից, որը Հայաստանի եւ Ադրբեջանի կսովորեցնի խաղաղ ապրել։ Եկեք մի հատ բան փաստենք, հա, որովհետև ամբողջ քաղաքական հասարակական խոսույթում դա է պատտվում։ Մենք ինչի՞ վրա հիմա վրա ենք պայմանավորվածություն ձեռք բերել։ Մենք ձեռք ենք բերել, չէ, դեկլարատիվ փաստաթղթի հիմա վրա, Ալմատի դեկլարատիվ փաստաթղթի հիմա վրա։ Դա դեկլարատիվ փաստաթուղթ է, եկեք դա։ Եվ ըստ դերևս ԽՍՀՄ օրենքների տրված չի, որ եթե կազմալուծվում են ԽՍՀՄ-ը կազմալուծվում է, ապա օրինակ 76 թվականի քարտեզով պետք է կազմալուծվեն, առավել եւս վարչատարածքային միավորները վերածվեն pedagogan սահմանի բաժանարար գծերի։ Եկեք դա ասենք, ուրիշ բան, երբ որ մենք ունենք ներքին համաձայնություն, տվյալ դեպքում արդեն փող վարչապետերի մագարտակով օշտելով նրանց ինչ որ իրավունքներով զբաղվելու նման process։ Բայց այդ process-ն էլ ինչքան որ mass-ամբ ստացվում է իրավական տեսանկյունից ձևակերպում ստացելը, բայց դուք ինքներդ գիտեք, որ դա սահմանադրությամբ այդպես չի արվում։ Այդ մարտիկ, որոնց հողերը ցանկատարածները վարելա հողերը հիմա տալիս են, հենց հիմա ունեն հայկական
կադաստրի վկայականներ, այստեղ խնդիր է առաջանում։ Եվ երկրորդը, ցանկացած միլիմետր հող, եթե դու սիճում ես, դա պետք է լինի հարակվեով, սահմանադրությամբ, ազգային ժողով, այդ պրոցեսը բավական լուրջ։ Այսօր մենք այդ պրոցեսի ականատեսը չենք դարձել, որտեվ Ալիևը պահանջել է, որ դա հապճեպ սերբ ժամկետներում պետք է արվի եւ ստացել է համաձայնություն։ Խնդիրը դա է, ու այստեղ պետք է վարչապետ Փաշինյանը իդեմս իրեն եւ իր ամբողջ կառավարական համակարգը հասկանա, թե վաղը ոնց է դուրս գալու դրա տակից իրավական տեսանկյունից։ Խաղուպար չի այդպիսի պրոցեսները ուղագի փող վարչապետերի մագարտակով, ինչ որ դեկլարատիվ թղթերով, փաստաթղթով, թեգուզ եւ երկուստեք միջպետական հաստատեն ու այդպես գնան ու տեղում այն էլ ինչ որ մի հատվածում է։ Դրա համար տարակուսելի հարց է առաջանում ինձ մոտ։ Ինչի՞ առաջնագիտը քանդեն, սահմանապահ։ Իգիտ մարի, ինչի՞ տեղի չի ունեցել դա ըստ պրոցեսի, թող տեղի ունենար ըստ հերթականության։ Այսինքն տեղի ունենար ուրեմն նոյեմբերյանի շրջանից, հետեւաբար դեպի հարավ, դեպի Նռնաձոր Մեղրի, կամ Մեղրից դեպի ինչու՞։ Ես ավելի ուրիշ հարց տամ ձեզ։ Ելնելով այս դարը փորձից, ինչը տեղի ունեցավ Ոսկե պարկի իրանցում, դուք չեք մտահոգվում, որ վաղը մյուսօր նույն խնդիրները լինելու են Գեղարքունիքում։ Ի դեպ ագնարկվում է այնտեղ արդեն այն հատվածներում խնդրահարույց 7-ից 10 գյուղ կա Վարդենիսի շրջանում, որի մասին շուտով կբարձրաձայնի։ Ըստ հերթականության բարձրաձայն, որ ասում ասա Մարսեմ, հաջորդը Մարսեմ դա։ Դերևս անկլավների թեմանը արդիական դառնալ, ուղղակի արդիական այնքանով գոնե այդ առումով Ալիևը հասկանում է, որ գոնե գետ 1 սա Մարսի, ուղղակի այստեղ տեսեք, այստեղ մի հատ լուրջ խնդիր է ինքը ունենում։ Գետ 1 փաստաթուղթ չկա, որտեղ որ Հայաստանի Հանրապետության ժամանակի իշխանությունները ստորագրած լինեին անկլավ էսկլավ հասկացության մասին, որբես այդպեսին անկլավ էսկլավ տրամաբանություն չկա, դա գոյություն չունեցող բան է։ Ես ձեզ հիշեցնեմ, մեր հասարակությանը հիշեցնեմ, որ անկլավ-էսկլավը ձևավորվել է ընդամենը Սովետ Միության ժամանակ երկու տարբեր համայնքների, համայնքապետերի միջև համաձայնության ներքին արդյունքում, երբ որ ասելա՝ եկեք ձեր անասունները բերեք, այս հողերը արածացրեք, օգտագործեք այս ճանապարհը, Սովետ Միությունը հա, որ հետո ասեք, ապրեք այդ հողը, այդ ճանապարհը անցելա, համատեղ այն ժամանակ թշնամանք չկար, ադելություն չկար, անտագոնիզմ չկար, ասել էին համատեղ օգտագործեք, մեծ արդ փոքր ալլեջերը այնտեղ այդպես է տրվել Ջերմուկի շրջանի, հա, եւ այսպես փոխը, այսպես ոնց որ համաձայնության, ոնց որ հարևաններով փորձես ինչ որ համատեղ օգտագործես։ Եթե Ալիևի ձեռքին գետ 1 փաստաթուղթ լիներ, որով հայկական իշխանությունները ժամանակին գիտեք, որ անձի դեր կապված, որ բռնե տարել էին, որ փորձում էին կորզել այդ ստորագրությունը եւ չի ստորագրվել։ Իսկ հիմա շատ հեշտ ստորագրվում է։ Խնդիրը այդտեղ է, բայց գետ 1 փաստաթուղթ լիներ անկլավի տրամաբանության, ես ձեզ վստահեցնում եմ, տվյալ դեպքում մեր իշխանության քթերից կբերեր ավելի շուտ։ Հիմա ինչ որ տեղ դերևս փորձում ենք այդ տրամաբանությունը այսպես բանանենք, որ իրավական տեսանկյունից չկա, բայց ելել եմ կրկնում, տվյալ իշխանությունների պարագայում ես չգիտեմ ինչերի կգնան։ Ավելի շատ գիտեմ ինչեր են գնում տեսնելով։ Հետեւ ենք զարգացումներին։ Կարծում եմ այսօր բավականին մենք ունեցանք հագեցած քննարկում, հաջորդ հաղորդումների ժամանակ նորից փորձեն կամ ամփոփել շաբաթը կամ ամիսը, կամ եթե հրատապ ինչ-որ թեմա լինի, ավելի շուտ կհանդիպենք այս թաղավարում։ Շնորհակալություն եմ հայտնում հանդապանի հրավերն ունելու համար եւ այս փոքրիկ հարցազրույցի։ Այգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։